Բարձր ծափարություն նվիրենք Նորա Հարսի, երաժշտություն Հարսիկի անակնկալ մենապարը այս պահին վայելում են։ Ծափերը շատ թույլ են, ավելի բարձր են ծափարում, համեցեք։ Եթե բարգելեցիք է, ավելի բարձր են ծափարում Նորա Հարս, մանանի։ Ես Պարային Համույթի աղջիկ եմ և երաժշտական ղեկավար, ասենք շնորհակալություն Մարիամ Հակոբյանի բեմադրության համար։ Ծափերը ավելի բարձր։ Ահա այս պահին